Եթե դու կապրում եք արդ երկրում, ապա ձեր շատ սիրելի հերոստա սերիալի իրադարձությունների զարգացմանը, այսուհետև կարող եք հետևել Hynet TV-ի միջոցով 40-ից ավելի հայկական ալիքներ, որից 10-ը առանց գովազդի։ Hynet TV. Ձեր սիրելի հերոստա ալիքը միշտ ձեզ հետ։Դրամատրությունը դվանց, հա? Հայակապ։ Իսկ կարող է հասնենք քաղաք դրամատրությունը ցած կտրուկ փոխվի։ Այսօր դժվար թե այն փոխվի։ Կարանք խոսանք այն անխելքից, ով քո սիրտն է կոտրել։ Որ չխոսենք, ավելի լավ կանենք։ Երևի թե ճիշտը չխոսալն է։ Արման ճանապարհիդ հետևի լավ։ Դիանա, ես չեմ ուզում շտապեմ, բայց ուզում եմ իմ զգացմունքները քո համար հայտնի լինի։ Դու իմ օրը ուրախությամբ լցրեցիր, բայց այնպես մի արա, որ այս ուրախությունը հոտս ցնդի։ Հասկացա, շտապեցի կներես։ Շնորհակալ եմ, որ հասկացիր։ Մեր մեքենայի գանձս, իմ ու քո չենք անում, մեր ամեն ինչը ընդհանուր է։ Լեռնոյս իմ այնքան վատամ, որ ի վիճակի չեմ քո հետ կռվելու։ Կանգնեցրու մեքենան։ Հասնենք տեղ կկանգնենք, բա ո՞նց։ Չէ, հենց տեղ կանգնեցրու մեքենան։ Ինչի համար։ Որովհետև ես չեմ ուզում քո հետ ճանապարհ գնամ։ Քո ցանկությունները պիտի հիմա մի կողմ դնենք, պիտի շարժվենք հիմա իմ ցանկությամբ։ Ամբողջականս ձեր ցանկությամբ եմ շարժվել, քո ցանկությամբ, քո մոր ցանկությամբ։ Ինչ ուզեցիք արեցիք հետս, ոնց ուզեցիք վարվեցիք հետս, ուզեցիք երեխեքից զրկեցիք, ուզեցիք բանտ գցեցիք։ Ես իմ բոլոր սխալները ընդունում եմ, չեմ հերքում, թե քո նկատմամբ արդար չեմ եղել, բայց հիմա ուզում եմ միասին լինել, ուզում եմ, որ ներես ինձ։ Լեռնովերջ դուր հայ, ես կմեռնեմ, բայց քեզ չեմ ների։ Դու կապրես, կապրես ու իմը կլինես։ Առաջվա նման, չնաս, դու իմ այլ ես իմը։ Ես ուզում եմ, ես խոսի ոչ մի բան չեմ ուզում լսեմ, քո ոչ մի խոսքը իրականություն չի դառնալու։ Խնայիր քեզ։ Կմեռնեմ, բայց չեմ ների։ Նույնիսկ հանուն երեխաների պատրաստ չես ներել ինձ։ Չէ, պատրաստ չեմ, ես հենց ինձ երեխեքի ձրկելը քեզ չեմ ներում։ Խնդրում եմ, տենց մի խոսա, սիրտս չի դիմանա դրան։ Առաջ ու դերասանություն մի արա, հա։ Ով ինչ ուզում ասի, սիրում եմ քեզ։ Դու ինչ չես սիրում, դու չգիտես սերի ինչը, դու կյանքի մասին ոչ մի բան չգիտես, դու գիտես ինչ ա նշանակում մոր երեխեքից բաժանել, գիտես ինչ ա նշանակում նորածին երեխեքին մորից զրկել։ Ես զղջում եմ, զղջում եմ, հիմա ինչ անեմ, որ ինձ հավատաս։ Երեխեքին ինձ դուր ու գնա մեր կյանքից։ Երեխեքին կտամ, բայց քեզնից հեռու մնալ չեմ խոստանում։ Հիմա ինձ ուր ես տանում։ Դու թուլացի ու նստի, կհասնենք տեղ կիմանաս։ Չեմ ուզում, չեմ ուզում քո հետ ոչ մի տեղ կամ, երեխեքին ինձ դուր ու ինձ հանգիստ թող, չեմ ուզում գոնե կյանքիս վերջի օրերին ինձ հանգիստ թող։
Ես իմ սխալը ընդունում եմ։ Լավ ես անում։ Չկպնես, դու դրա իրավունքը չունես։ Ես քո հետ փորձում եմ հարստության եզրեր գտնել, դու էլի նույնն ես անում։ Նույն պատմությունն է, նույն վերաբերմունքն է։ Այս անգամ արդեն ամեն ինչ լրիվ ուրիշ է։ Ուրիշ։ Հավաքվում ես ու գնում ես այստեղից։ Ո՞նց գնում ես։ Հա, գնում ես այստեղից իմ կյանքից, իմ առօրյայից։ Իսկ երեխեքը։ Լսի, հիմա ես գնում եմ, բայց եթե հետ եկա, քեզ ես տան մեջ տեսա, հավատա լավ չի լինի քո համար, դու երևի արդեն հասկանում ես իմ վերաբերմունքից, որ ամեն ինչ շատ ուրիշ է։ Ես իր համար ոչ մի բան եմ, ասում ա, գամ էստեղ չլնես, ավելի վատ քո համար։ Սկյանք։ Իչի, ուզում ես, որ դաժան պահելը նորից վերապրեմ։ Չէ, չեմ ուզում, հակառակը ուզում եմ, որ երջանիկ տեսնեմ քեզ։ Ներկայա ու ես չեմ ուզում, որ դու վերջին մարդը լինես, ում ես մեռնելուց առաջ կտեսնեմ։ Դու չես մեռնելու, դու ապրելու ես։ Հիմա ինչի համար ես ինձ բերել ստեղ։ Որ մեղքերս քավեմ։ Ես քեզ չեմ ներելու, իսկ եթե ուզում ես մեղքերդ քավես, եկեղեցի գնա։ Չես ուզում երեխեքիդ վայելես։ Ես երեխեքիս արդեն օրհնել եմ, որաժեշտ եմ տվել։ Մորս կտերը հաճույքով կերար ու ինքնակամ հրաժարվեցիր երեխեքից։ Աստված իմ, հիմա ինչի համար ես խոսակցությունը։ Ուզում ես այս հենց ծնկաչոք ներեղություն խնդրեմ ու երդվեմ, որ ես քո երեխաների երջանկությունն եմ ուզում։ Շուտ պիտի հիվանդանայ, որ ուզենայր ինձ երջանկացնել։ Հերիքա, այդ հիվանդության անմտաս։ Ես ուզում եմ գնամ, ես տեղ չեմ ուզում ունամ։ Կմնաս, ես էլ երեխեքին կբերեմ ու դու կվայել ես նրանց, իրենք էլ քեզ։ Ես ոնց որ դժվարանում ես, հա քայլել։ Հա Արամ, հեչ լավ չեմ։ Արի, արի նստի, արի։ Հա, որ նստեցի, ինչ եմ փոխելու, նստելով սարա եմ գտնելու, այ։ Իմ քրոջ աղջիկն է, բայց ահա որ բարկացած եմ նրան, բասես բան են անում։ Այ, ինչ ասես, մտածում եմ, ինչքան վատ բան կա մտքովս անցնում Արամ։ Ախար մեռանք ասելով, այ աղջիկ ջան, դու պիտի պայքարես, դու պիտի ուժեղ լինես, երկացել հիվանդանոցից փախելա, որ ինչ լինի վիճակը։ Աս աղջիկ ջան, այդ վիճակով ուր ես փախնում, ուր ես գնում, ուր ես հասնելու, ով գիտի մի պատի տակ վատացել ընկելա,
Ay Sara Sara, esin çorna mez gitsel. Բայց Թակոյիջան, դու քո մասին էլ պետք է մտածես։ Մենք բոլորս միասին պետք է ուժեղ լինենք, առողջ լինենք, որ կարողանանք ուժ տանք Սառային պայքարելու համար։ Սառան թքած ունի մեր ասածների վրա։ Սպասի, գնամ ջուր բերեմ։ Գացի մենակ մնալու ողբերգությունը։ Բեկը իմանա, որ դուք Իրանը չեք ձեզնից ապրեժել ու ձել։ Ես դա թուլ չեմ տա։ Հիմա ես գնում եմ, բայց եթե հետ է գա, քեզ ես տան մեջ տեսա, հավատա լավ չլինի քո համար։ Դու հիվի արդեն հասկանում ես իմ վերաբերմունքից, որ ամեն ինչ շատ ուրիշ է։ Ապրելու ցավը մեռնելուց ծանր է։ Ուզում երեխեքի հետ լինես։ Ես իմ երեխեքին էլ ոչ մի բան չեմ կարող տալ։ Ես իմ այնքան թույլ եմ, որ նույնիսկ երեխեքիս գրկել չեմ կարող։ Էլ ուժ չունեմ։ Ուժ ունես։ Ես քեզ կօգնեմ ուժ կունենաս։ Ես քեզ կօգնեմ պայքարես։ Մեղքերս քավելու համար ամեն ինչ կանեմ։ Ես կյանքը մեր հետ խաղա խաղում։ Ու միշտ նենց անսպասելի է հարվածում։ Երբ որ էլ հնարավորություն չկա ապրելու։ Երբ որ էլ ոչ մի բան փոխել հնարավոր չի։ Նենց գերբնական ուժ ազարտում մեջդ։ Ուզում ես ապրես։ Երկու ձեռքով կարչում ես կյանքից ու ոչ մի կերպ չես կարողանում այդ թելը բաց թողնել։ Ոչ մի կերպ չես կարողանում հաշտվել այդ մտքի հետ, որ հիմա քո կյանքի թելը կտրվելու է։ Իսկ երբ առողջ ես, երբ ուժ ունես, երբ կարող ես երջանիկ լինել, այդ ժամանակ ինքը քեզնից երես է թեքում, այդ ժամանակ դու ոչ մի հնարավորություն չունես իրան վայելելու։ Ես իմանում եմ քեզ ու հասկանում եմ, որ այդ ժամանակավոր է։ Ես ամեն պահ մտածում եմ, որ վերջը մոտ է։ Ու ես էլ երբեք չեմ տեսնելու քո աչքերը։ Ու իմ երեխեքի աչքերը չեմ տեսնելու երբեք։ Հիմա համար ամեն ինչ մթությամբ է լցվելու։ Մութ է լինելու, հասկանում ես, մենակ մութ։ Ես վախենում եմ այդ մթից։ Ես վախենում եմ այն ամեն ինչից, ինչ ինձ սպասում է։ Բայց ես քեզ խոստանում եմ, միշտ ձեր հետ եմ լինելու։ Երկնքից միշտ նայելու եմ ձեզ։ Պապան հրեշտակ եմ դառնալու երեխեքիս համար։ Չեմ ուզում մտածել, որ դադարել ես պայքարել ապրելու համար։
Ինձ եմ մարդ։ Ես օգնել եմ, ես էլ չեմ կարողանում։ Չխոսես մեռնելու մասին։ Որ երեխեքին բերեմ դնեմ գիրկդ։ Տեսնեմ հիշելու ես մահվան մասին։ Մարխումի։ Քեզ էլ նեղություն տվեցի։ Ինչի որ ես վատանայի, դու չէիր օգնելու։ Ինչի մասին ա խոսքը։ Բայց ի՞նչ նեղության մասին ա խոսքը։ Տեր Աստված, շվարեցինք, մնացինք։ Ինչ խղճով պիտի գնանք տուն, երբ չգիտենք Սառան ուր ա։ Սենց էլ բան կլի։ Մարդ չի իմանում գլուխը որ պատին տա։ Ասում եմ, կարողա բան մանա լսել բժիշկների խոսակցությունից ու տենց վախեցե փախելա։ Ամեն ինչ հնարավոր ա, Թակոյի ջան, ամեն ինչ։ Միայն թե հիմա բացի նրանից ոչ ոք չի կարող ունես պատասխանել։ Հիմա մենք ինչ պիտի անենք, որտեղ պիտի փնտրենք այդ աղջկան։ Կարող ա գնանք այդ լեռնոտ չեղածին պատին սեղմենք։ Վա, այդ ոչ ու փուչի անունը մի տուր, թե չէ նորից կվատանամ։ Նորից վատես։ Այ Արամ, ինձ թվում ա, որ քայլեմ, գիտակցությունս կկորցնեմ, կընկնեմ։ Լսի, դու այսօր հաց կերել ես։ Այս պահին դա ինչ կապ ունի։ Հա չես կերել, դրա համար էլ թույլ ես, դրա համար էլ գլուխդ պտտվում, դրա համար էլ չես կարող ընկանգնել։ Ընտրում եմ, ետ քաշվեք։ Այդ դուք հետ քաշվեք։ Երեխաների հետ եք, վտանգավորը հերվացեք։ Այ ես էլ ասում եմ, ուր եմ եկել, ում հետ եմ, ես գիտեմ որտեղ եմ ու ինչքանով ա վտանգավոր։ Ձեր մասին մտածելով, երեխաների անվտանգությունից ելնելով, խնդրում եմ ետ քաշվեք։ Լսի, ինձ խրատներ չտակ, ինձ խրատներ չտակ։ Ես գիտեմ ինչ եմ անում։ Դուք շատ վատ վիճակում եք, ձեզ հոգեբանական օգնություն է անհրաժեշտ։ Վայ լուրջ, կարող ա դուք հոգեբան եք ուղղակի ոստիկանի համազգեստով։ Ասեք ինչ խնդիրներ ունեք, եկեք խոսենք։ Մի հատ կգաք խնդիրներս լուծեք։ Խնդրում եմ հենց հիմա խնդիրներս լուծի։ Չհամարձակվեք, ձեր խորամանկությունը ձեզ պետք, թե չէ նույն վարկյանին երեխեքին ցած կգցեմ ու ձեր խղճին կլինի այս ամենը։ Լսում եք ինձ։ Հետ, հետ գնա։ Ես հիմա ասացի, դե փորձվի նորից մի հատ քայլ անել։ Հապեր, վատես։ Վատ են, խոսքը չի տեղը չեմ գտնում։ Այս մի հատ բան եմ ուզում քեզ ասեմ։ Ապե դու ինչ ուզում ես ասա, դու իմ աղբերն ես, ինչ ուզում ես խոսա։ Դու իրա հետ չպետք ա տենց խոսայիր։ Ինչ ես ուզում անեմ, թողեմ նստի գլխիս, ներեմ։ Չէ, ես քեզ չեմ ասում ների, ուղղակի դու լավ գիտես, որ ինքը հոգեկան խնդիրներ ունի։ Ինչ ասես կարա անի։ Երեխեքի համար չես անհանգստանում։ Դե երեխեքին ինչ պիտի անի։ Դե շատ իմանամ, կարող վեկալի ու գնա։ Գնանք տուն, կհասկանանք ինչ ենք անում։ Եթե իհարկե արդեն ուշ չի։ Դժվար է, չէ հավատալ, որ ես վերջնա։ Վերջի մասին մի խոսիր, հա, դու ապրելու ես։ Ասողի նրանք հնելի են։ Հնարավորինս կանը, որ մահակես չհասնի։ Արդեն հասել ա։ Ես էլ չեմ ուզում դրա մասին խոսեմ, ես խոսակցություն ինձ ահավոր տաճա։ Բայ հիմա ես ինչ անեմ։ Ինձ մենակ թող։ Դու պիտի վիրահատվես, դու պիտի ապակինվես։ Վիրահատվեմ, որ ավելի անօգնական դառնամ։
Դա քո ապակինման սկիզբը կդառնա։ Ես չեմ ուզում բժիշկների համար փորձատար դառնամ, վերջում էլ քայքայված մեռնեմ։ Ինա դու ես չէ անում։ Ինա դու ես անում, որ ցավից քրքրվեմ, չէ՞։ Հավատա, ես հիմա նույնիսկ ցավ պատճառելու ուժ չունեմ։ Ես քեզ ուրիշ երկիր կտանեմ։ Չեմ ուզում ես ուրիշ երկիր։ Ես նույնիսկ ստեղ չեմ պատրաստվում հիվանդանոց պարկել։ Լավ, եթե պայքարել չես ուզում։ Բա ինչ, նստես սպասես, թե երբ մահը դուրը թակելու։ Հա։ Մենակ ուզում եմ վերջին օրերս երջանիկ ապրեմ։ Ցնդել ես կյանքս։ Բա մարդ կնստի ու երջանիկ կսպասի իր մահվան։ Որ երեխեքս կողքս լինեն, այդ ժամանակ երջանիկ կլինեմ։ Մի ժամ ասում գնամ բերեմ երեխեքին։ Գնա բեր։ Բայց դու հոգտանել չես կարող։ Ես կգնամ մեր տուն։ Իմ բնակարան է։ Որտեղ մի ընտանիք է ապրում։ Երեք երեխա ու դու ո՞նց ես պատկերացնում։ Լրնո, այդ քո խնդիրը չի, այդ իմ խնդիրն է։ Դու կմնաս էստեղ երեխեքի հետ։ Ես էլ ձեզ օգնական։ Չէ։ Հա։ Ասացի չէ։ Կապրիզիտ պատճառով ուզում ես զրկվես երեխեքից հետ։ Ես ոնց որ խառն ես, հա։ Չէ։ Խառն ես, ու այնքան խառն ես, որ քեզ չի հետաքրքրում ընտանիքում տիրող իրավիճակը։ Մամա ինձ առասարակ սկսել է չի հետաքրքրել, ինչ է կատարվում իմ ընտանիքում։ Դե ինչի կա հետաքրքրի, որ նոր սեր, նոր հետաքրքրություն։ Դե սա ինչ եմ նյարդայն անում։ Հիվան էլ պիտի ուրախ լինե, որ դրան մուրացավ ու նոր հետաքրքրություն ունի։ Ամեն ինչի հանդեպ անտարբեր եմ դարձել։ Փորձում եմ սիրել ու սիրվել, դեպի Արմանը հետաքրքրություն ապրել, բայց չի ստացվում։ Բայց այնպես է մխրճվել սրտիս մեջ, որ չեմ կարողանում ուրիշին սիրել։ Արմանի հետ շփումն էլ ինձ դավաճանություն է տվում։ Ես պահանջում եմ, որ բոլորը չփվեք հենց հիմա։ Որ ինչ անեք։ Որ իմ երեխաների ու իմ թռիչքը վերջապես ապահովեմ։ Ախր աղջիկ ջան, երեխաներդ մեղք են։ Դու ո՞նց ես նման մեղք գործում։ Հետ քաշվի։ Իսկ դուք ինչ գիտեք։ Ինչ գիտեք, ինչի զրտված եմ էստեղ ասել, հա։ Ինչ գիտեք, ինչ կյանք է իրեն սպասվում։ Հասարակությունդ մենակ քննադատում ու փնովում է։ Առանց որևէ բան իմանալու անհիմն խոսում, հատկապես մեղադրումային մարդկանց, ովքեր ես կետին են հասնում։ Առանց իմանալու, թե ինչքան պատճառներ ունեի այստեղ այս վերջին կետին հասնելու։ Աղջիկ ջան, ոչ մի խնդիր անմտելի չի։ Ոչ մի դժվարություն հարատև չի։ Թունելի վերջում միշտ լույս է վառվում։ Այդ թունելի լույսի միջով էլ կողքով էլ անցել եմ ու ասել եմ դժողքին, որից ուզում եմ ընդամենը ազատվել։ Բա երեխաները։ Այս երեխաները մենակ ինձ են պետք, եթե ես չլինեմ իրանք տարապելու են։ Դրա համար ինձ հետ կտան։ Սարսափելի է, բայց փաստ է, կինը իր երկու մանկահասակ երեխաների հետ ցանկանում են նետվել։ Բոլորին հետաքրքրում է որն է վերջինիս պատճառը։ Չմոտենաս։ Դու ճիշտ ես, տանը չի։ Բա ուր է գնացել։ Որ իմանա այստեղ նստած չէ լինի հիմա։ Ես սովա։ Ալո։ Հա։ Չհասկացա։ Ո՞նց։ Շուտ ուղարկի ինձ։ Հենց հիմա։ Լավ։ Ինչ է ըբեք։ Անսպասի։ Այս երեխաները մենակ ինձ են պետք, եթե ես չլինեմ իրանք տարապելու են։ Ուշ իրանք գցում է երեխեքին հետո։ Քանի ուշ չի գնացինք։ Thank you.
մեկ ախորպես կամացք չի, որ գոնը տեղ հասնենք։ Ոչ մի բան էլ չի լինի, հանգիստ քշի։ Շուտով երեխեքը ստեղ կլինեն, կգրկեմ իրանց, կսիրեմ, հազիվ մայրություն անելու հնարավորություն կունենամ։ Ուժ գտի քո մեջ արժանավայել ապրելու, արժանավայել մեռնելու։ Մի թուլացի, մի ընկճվի, դու հերոսների աղջիկ ես։ Դու մորդ նման երեք երեխա ես լույս աշխարհ բերել։ Դու երեք կյանք ես նվիրել։ Մի թող, որ երեխեքդ քո նման որբ մեծանան։ Թույլ մի դուր, որ երեխեքդ էլ իրար կորցնեն ու չճանաչեն իրար։ Ոչ մի տեղ չես տանել։ Ասում էի չեքը հիասթափեցնեմ, Սառան չի մեռնելու, այնպես որ բոլոր ապրումներդ հոդս ցնդեցին։ Թող ապրի տղա ջան, թող շատ երկար ապրի, բայց մեզնից հեռու ու առանց երեխեքին տանելու։ Մամա, երեխեքը Սառայինն են։ Դու կարաս լռես։ Ես Սառային խոստացել եմ, երեխեքին պիտի տանեմ իր մոտ ու ինքը պիտի ապրի երջանիկ։ Հայ, երևի դու էլ իրենց հետ չէ, երջանիկ կապրեք։ Երազում եմ դրա մասին։ Մենակ իմ դիհակի վրա եվ տղա ջան։ Դե ուրեմն պատրաստվիր։ Իրար վրա մունատ գալով ոչ մի բան չեք փոխի։ Հանգստացրու մորդ, խոստացել եմ պիտի տանեմ։ Լեռնով խնդրում եմ, խնդրում եմ տղա ջան, եթե ինձ սիրում ես, եթե մի փոքր ինձ սիրում ես, խնդրում եմ։ Խնդրում եմ մի արա։ Վահ, ես վատացար, վրաս դերի մեջ մտար։ Լեռնո չես տենում, մաման վատ է։ Մամա լստի։ Իրան երբ պետք է վատան։ Նենց որ դու բան չես փոխելու, տաք շտո ուշքի ար։ Հասա ջուր կպել։ Ես պարտավոր չեմ անել այն, ինչ դու ես ինձ թալադրում։ Դե որ պարտավոր չես, կարա զրադել նես։ Փաստորեն նորից դուրս ես անում ինձ տանից։ Ոչ միայն տանից, այլ նաև իմ կյանքից։ Չփոշմանես։ Երբ ես դատարելու քեզ լակոտի պես պահել։ Քեզ խիա թվում, որ ես ինձ լակոտի պես եմ պահում։ Ամեն անգամ կնոջդ տանից հանելով ինչ ես ուզում, ապա ցուցած լինես։ Քեզ որ ոչ մի բան։ Ուրեմն աղջկան հանգիստ թող։ Ես ամեն անգամ փեշտ բռնած ման չեմ գալու, որ խնդիրներդ լուծեմ։ Քեզ ոչ ոք չի էլ խնդրում, որ իմ խնդիրները լուծես։ Լավ։ Նաստյա։ Նաստյա, մենք սաղս էլ կարա կսխալվենք։ Ես, դու, ինքը, մյուսը, ես ամեն ինչի մեջ կարևորը վերջին պահին սխալից հետ կանգնելն է։
Խնդրում եմ քեզ, ուշադիր ինձ լսի, հա? Դու ինձ ուղարկեցիր գրողի ծոցը։ Հավատա տենց չի։ Դու թքած ունես ինձ վրա։ Լավ, ես քեզ հիմա հարց եմ տալիս։ Բոլորն էլ լսում են, եթե ես քո վրա թքած ունեմ, հիմա ստեղ ինչ եմ անում։ Չգիտեմ։ Ես եկել եմ իմ ընտանիքը բերկելու, քեզ երեխեքին։ Քեզ էս երեխեքը պետք չէ։ Դու գիտես, որ իրանք քոնը չեն։ Իմն են։ Ես այդ երեխեքին առաջին օրվանից սիրել եմ։ Նաստեյ, ես քեզ էլ եմ շատ սիրում։ Հետ կանգնի, խնդրում եմ։ Խաբում ես։ Ես սովորել եմ քեզ արդեն։ Դու իմ համար թանկ ես, ոնց որ այդ երեխեքը։ Մի հատ նայ իրանց, տես ինչ անմեղ են։ Հիշի ինչ դժվարությամբ ես իրանց լույս աշխարհ բերել, հիշի ինչերի մեջով ես անցել։ Հիշի ու հետ կանգնի, ես քո կողքն եմ լինելու, ես քեզ մենակ չեմ թողելու։ Վերջ։ Վերջ, ամեն ինչ նորմալ է հանգստացի։ Ամեն ինչ նորմալ է։ Գնացինք։ Գնացինք, Նաստյա։ Ժողովուրդ է, կարող եք գնալ։ Մամ, եթե լավ չես, տապ օգնություն կանչեմ։ Չեմ ուզում։ Եթե ուզում ես ինձ օգնես, այն աննորմալին կաննացրու։ Դիանա, դու էլ ես, չէ՞ կարծում, որ երեխեքը պիտի Սառայի մոտ լինեն։ Հա։ Ո՞նց է, հա։ Ո՞նց է, աղջիկ ջան։ Դուք ինձ մեռնել եք ուզում, հա։ Ո՞նց կարաս մի կնոջ պատճառով սենց վարվես իմ հետ։ Նա մի կին չի, նա իմ կինն է ու իմ համար երեխեք ա բերել։ Սա մի բարի պտուղ չի, բայց քեզ ինձ ուժեղ գտնվեց, այն անասեից հրաժարվեց, իսկ դու շան նման ընկել ես Սառայի հետևից։ Լավ եմ անում։ Գլուխդ պատով ես տալիս։ Խնդրում եմ, հանգստացեք մի հատ։ Արի օգնի տանենք երեխեքին։ Ոչ մի դեպքում։ Գալիս ես, թե գլխիս ճարը մենակ տենամ։ Գալիս եմ։ Ես երեխա ճուն եմ։ Երեխեքը վախեցած են։ Մենակ երեխեքը չէ։ Ո՞նց ես, Նաստյա։ Նաստյա, լավ ես։ Ես ուզում եմ իմ երեխեքին սպանել։ Ո՞նց որ քեզ էլ։ Նաստյա, կարո՞ղ է քեզ հոգեբանը պետք։ Չէ։ Հանգստացի, ոչ մի հոգեբան չի կանչել։ Ինչի՞։
ես գնամ երեխեքի մոտ։ Բան պետք լինի ձենանի։ Մենակ կյանքում չասես իմ երեխեքին, որ ուզում է իրենց սպանել։ Հանգստացի, պարկի։ Կանչել ես ստեղ, որ որպիսություն ես ճշտես։ Իսկ դու չես առանց ախրանայեք, չես վախում։ Վախենամ քեզնից, շատ կուզենայի չէ, որ խոսքերդ իրական լինեին։ Իրական են, լավ էլ իրական են։ Ես չեմ եք ես ստեղ քո հետ կապիկություն անելու։ Իսկ ես ինչի եմ քեզ կապիկ հիշեցնում։ Որովհետև դու հենց այդպիսին ես։ Վիրավորում ես, հետո ուզում ես որ ներեմ։ Իսկ ով ասես, որ ես սպասում եմ քո ներմանը, կամ ինձ պետք է քո ներումը։ Գիտես, շատերը ինչի քեզ չեն սիրում։ Չէ, տակրկրում։ Միայն կասեմ, որ հիմարներին են բոլորը սիրում։ Քիտդ վերևա։ Շատ ցից է, շատ տնգած է։ Ես դրանից չեմ նեղվում։ Իսկ ես նեղվում եմ։ Նեղվում եմ այն աստիճան, որ քեզ սարկացնել եմ ուզում։ Խոսքով գործով։ Բա ո՞ւմ ես սպասում։ Քանի հնարավորություն ունես, գործիր։ Դու իմ աղբոր մահը չես մարսի։ Պիտի խոստովանեմ, որ աղբերդ քեզնից կարգին տղա էր։ Դրա համար գլուխը կերար։ Իսկ այն կամակատարդ աղջկա կյանքն ա ուտում։ Քեզ չվերաբերող թեմաների մեջ քիտդ մի մտցրա։ Եթե ինձ չի վերաբերում, ուրիշ էլ ո՞ւմ ա վերաբերում, կասես իմանամ։ Ես քեզ հետևյալը կասեմ, ոտկերիս տակ մի ինգիր, մի խանգարի ինձ քայլել, այլապես վրայովդ կանցնեմ։ Չես հասցնի։ Ես անգամ իրոք սատկացնեմ։ Եթե դուք ապրում եք արդ երկրում, ապա ձեր շատ սիրելի հեռուստասերիալի իրադարձությունների զարգացմանը, այսուհետև կարող եք հետևել Hi-Net TV-ի միջոցով 40-ից ավելի հայկական ալիքներ, որից 10-ը առանց գովազդի։ Hi-Net TV, ձեր սիրելի հեռուստաալիքը միշտ ձեզ հետ։